ուսանողները դադարեցնում են իշխանությունների հետ քննարկումները և վերը սկսում են հացադուլը։ Այս մասին այսօր Facebook-յան էջում ուղիղ եթերի միջոցով հայտարարել է նախաձեռնության անդամ Դավիթ Պետրոսյանը։ Նրա խոսքով շարունակում են պայքարը այն կետից, որտեղից դադարեցրել են։ Պայքարը դադարեցրել են հացադուլի ժամանակ, այժմ նորից շարունակում են հացադուլը։ Ֆրանսիական պարբերականին տված հարցազրույցում աշխարհահռչակ Շանսոնիե Շարլ Ազնավուրը ասել է, որ մենք հայերս պետք է գիտակցենք, որ ունենք գեղեցիկ մի երկիր, և այն պետք է զարգացնել, այլապես մի օր այն կանհետանա։ Երբ մեկը ձու է գողանում, նրան ձերբակալում են, սակայն մարդիկ, որոնք միլիոններ են գողանում, չեն պատժվում, ասել է նա։ Ազնավուրը նշել է, որ այս թեմայով խոսել է Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ։ Ես նրանց չեմ խնայում, ասում եմ այն, ինչ մտածում եմ։ Ռուսաստանի Դաշնությունում ավտովթար է տեղի ունեցել, որի հետևանքով հայ է զոհվել։ Հայ վարորդի վարած մեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածի հանդիպակաց գոտի, ինչի հետևանքով էլ բախվել է ՎԱԶ-2102 մեքենային։ Հայ վարորդը տեղում մահացել է, իսկ երեքանց, որոնցից մեկը նույնպես ազգությամբ հայ է, տեղափոխվել են հիվանդանոց։ ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանը անդրադարձել է տարեկետման իրավունքի սահմանափակման դեմ պայքարող հանուն գիտության զարգացման նախաձեռնության անդամների այսօրվա վերսկսված հացադուլին։ Ռեկտորի խոսքով ինքը երբևէ չի բանակցել հացադուլ անող ուսանողների հետ, և դրա անհրաժեշտությունը հիմա էլ չի տեսնում։ Ես համոզված եմ, որ նրանք հաց չեն ուտում, ասել է Սիմոնյանը։ Աջխեք ունեցող տրանսպորտային միջոցների այսօրվա սեփականատերերին չի արգելվի հետագայում ևս շահագործել իրենց մեքենաները։ Նախագծով առաջարկվում է թույլատրել մինչև 2018 թվականի ապրիլի 1-ը ներգրված տրանսպորտային միջոցների շահագործումը։ Սրանից բխում է, որ մինչև 2018 թվականի ապրիլի 1-ը Հայաստանի Հանրապետություն ներգրված տրանսպորտային միջոցների նկատմամբ նշված սահմանափակումները չեն գործում։